Արդեն 25-ամյա անկախ Հայաստանի ծնունդը տոնողների շարքում միայն էթնիկ հայերը չեն։ Հայաստանի բնակչության շուրջ 2%-ը ազգային փոքրամասնություններն են։ Հանրապետությունում բնակվող ամենամեծ ազգային փոքրամասնությունը եզդիներն են, շուրջ 35,000 մարդ։ Եզդիական համայնքը հիմնականում կենտրոնացած է Արագածոտնի մարզի Ռիաթազա, Ալագյազ, Ավշեն գյուղերում, զբաղվում է գյուղատնտեսությամբ։ Իրենց դպրոցներում եզդիներն ուսումնասիրում են եզդիերեն լեզուն, Ավշեն գյուղում գործում է եզդիական ռևիա Ռիա տաճարը։ Մեր համայնքում կան շատ մարդիկ, ովքեր կարծում են, որ չպետք է խառնվել այս երկրի քաղաքականությանը, որովհետև մենք ազգությամբ հայեր չենք։ Նաև կարող է լինել պետության կողմից մոտեցում, որը չի ցուցաբերվում, օրինակ ինչ-որ պաշտոններ տրամադրվեր ազգային փոքրամասնության ներկայացուցիչների, որը պետությունը չի անում։ Ես բերեմ կոնկրետ օրինակները, ասենք նախագահի աշխատակազմի ազգային փոքրամասնությունների հարցով խորհրդականը, նախագահի խորհրդականը կարող է լինել, չեմ ասում եզնի, բայց ազգային փոքրամասնության ներկայացուցիչ, որը չէ։ Կառավարության ազգային փոքրամասնությունների և կրոնի վարչության պետը կարող է լինել ազգային կամ կրոնական փոքրամասնության ներկայացուցիչ, որը չէ։ Հայոց եկեղեցու պատմության դասավանդումը, դպրոցներում պարտադիր կերպով դասավանդումը կրոնական փոքրամասնությունների, այդ թվում եզդիների իրավունքների խախտումը։ Ես չեմ ասում պատմությունը, որտեղ ինքը չակերտների մեջ է պատմություն, իրականում ինքը քրիստոնեության քարոզ է։ Իմ երեխային կտրում են իր կրոնական արմատներից։ Սա կարծում եմ օրենսդրական նաև նախաձեռնության կարիք ունի, որ այդ առարկան դառնա ոչ պարտադիր և ընտրովի երեխաների համար։ Ես բացի դրանից ավելացնում նաև եզդիականության կամ շարֆադինի կրոնի պատմությունը, ինչ որ իհարկե ոչ ամբողջությամբ, բայց մի քանի դասաժամ, որպեսզի տեսեք, ես ազգությամբ եզդի աշակերտ եմ, նստում եմ հայ աշակերտի կողքին, գիտեմ ինքը ինչա դավանում։ Լավ, իմ կողքին նստող հայ աշակերտը գիտի ես ինչ եմ դավանում։ Հայոց պետականությունների ակունքներում եզդիները ներգրաված են եղել թե մեկ դար առաջ, թե հիմա։ 1918-ի մայիսյան հերոսամարտի ժամանակ հայերի կողքին հարյուրավոր եզդիներ էին կռվում, զորավար Ջհանգիր աղայի գլխավորությամբ։ Եվ առաջին հանրապետության խորհրդարանն ուներ եզդի պատգամավոր Յուսուֆ Բեկը։ 90-ականների Ղարաբաղի ազատամարտի ժամանակ հայկական ջոկատների կողքին պայքարել է 500 հոգանոց եզդիական ջոկատը։ Ջոկատը 36 զոհ է ունեցել, որոնցից 6-ը թաղված են Եռաբլուրում։ Ապրիլյան պատերազմին հայերի կողքին մարտնչել են նաև եզդի զինծառայողներ։ Ապրիլյան պատերազմի ամենավառ անուններից մեկը Քյարամ Սլոյանն էր։ Ես ինքս էլ առաջին հերթին ինձ համարում Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նոր ազգությամբ եզդի կամ էթնիկ այլ խմբի պատկանող։ Բայց առաջնայինը քաղաքացիությունն է, որը նաև ինձ ստիպել է, չի ասեմ վատ իմաստով ստիպել, այլ ես բանակ եմ գնացել Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությանն եմ մասնակցել, որովհետև ես ինձ քաղաքացի եմ զգացել։ Չնայած Հայաստանում չքաղաքացիների շնորհիվ կարող ես գումարի դիմաց ազատվել բանակից, բայց ես որպես քաղաքացի գնացել եմ բանակ։ Այս երկիրը թալանող հայը ինչով առավել այս երկրի լավ քաղաքացի ասորուց։ Շատ կարևոր է քաղաքացին, ոչ թե քաղաքացու ազգությունը, այլ քաղաքացին և քաղաքացու օրինապաշտ լինելը, ինքը որքանով է օրինապաշտ։ وان پاکمان تامان ایشو و اثا لث خو مدصور و اث سیدان و ها اثا کن عنای ثمن خو مهان و نبقث کث قایا و امر اثراخم علی مار بری داوید براث بیش ایث مد دورا من شیدا Ասորիները Հայաստանում հաստատվել են 1828 թվականին, երբ ռուսական կայսրության որոշմամբ Պարսկաստանից բնակչության ներգաղթ իրականացվեց։ Արարատի մարզի Վերինդվին գյուղը գրեթե ամբողջությամբ ասորաբնակ է, այստեղ ապրում է 2500 ասորի։ Ամբողջ Հայաստանում պաշտոնական տվյալներով մոտ 3600 ասորի է բնակվում։ Ասորական ընտանիքներ կան Արարատի մարզի Դիմիտրով, Կոտայքի մարզի Արզնի, Արմավիրի մարզի Նոր Արտագերս գյուղերում։ Ասորիները զբաղվում են հողագործությամբ և անասնաբուծությամբ։ Արարատի մարզում հիմնականում լոլիկ են աճեցնում։ Մենք ծնվել, մեծացել, կրթվել ենք այս երկրում, ապրում ենք այս երկրում և ուրախ և տխուր օրերի հայ ժողովրդի հետ ենք և մեզ զգում ենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ մեր բոլոր իրավունքներով և բոլոր պարտականություններով։ Մեզ համար նույնպես դա ուրախություն է, որ այս տարի տոնվում է անկախության 25-րդ տարելիցը։ Ճիշտ է, մենք ասորիներս չունենք
պետություն, մեր պետությունը մենք կորցրել ենք շատ վաղուց, բայց ապրելով այս երկրում մենք սիրում ենք այս երկիրը, մենք ուրախ ենք այս երկրի բոլոր ձեռքբերումների համար, երբ որ լինում են նրանք, ովքեր որ ունեն մասնագիտություն, նաև ներգրաված են պետական հաստատություններում, օրինակ մարզպետարանում ունենք մարզպետի խորհրդատուն, Արատի մարզի մարզպետի խորհրդատուն, ինքնազգությամբ ասորի է։ Բոլոր գյուղերի դպրոցներում ասորերեն լեզուն դասավանդում են պետական մակարդակի վրա, 1-ից մինչև 12-րդ դասարան, շաբաթական 3 անգամ, դա իհարկե շատ մեծ նվաճում է Հայաստանի ասորիների համար, որտեվ տարածաշրջանի որևէ երկիր այսպիսի հնարավորություն չի տալիս ասորական համայնքներին։ Իրավական դաշտում, այլ ոլորտներում մենք որևէ խնդիր չունենք, որտեվ մեզ ընկալում են որպես Հայաստանի քաղաքացի։ Խնդիրները հիմնականում այն խնդիրներն են, որոնք որ ունեն Հայաստանի գյուղացիները, սոցիալական խնդիրները։ Օրինակ այս գյուղի, ոչ միայն այս գյուղի, նաև ներքին Դվինի կամ այլ գյուղերի հողագործներից անցյալ տարի խաղողը վերցրել էին, մթերել էին և գումարը առ այսօր չեն տվել։ Ոչ թե միայն ասորիների գումարը չեն տվել, այլ նաև հայերի։ Այսինքն ինչ որ մի այդպիսի հատուկ վերաբերմունք, բացասական վերաբերմունք չկա ասորիների նկատմամբ։ Այն խնդիրները, որոնցով որ տարապում են մնացած ազգաբնակչությունը Հայաստանի, նույն խնդիրներն ունեն ասորիները։ Ասորիները պահպանում են իրենց ազգային ավանդույթները, օրինակ նոր տարին 5 հեթանոսական ավանդույթով նշում են ապրիլի 1-ին։ Ըստ ասորական տոմարի այս տարի 6766-րդ թվականն է։ Երկար ժամանակ հեթանոսություն դավանած ասորիները քրիստոնեություն ընդունած առաջին ազգերից են։ Պետություն չունենալու տարիներին, ինչպես որ հայ ժողովուրդը, եկեղեցիներ ստանձնել, լեզուն, մշակույթը պահպանելու այդ պարտականությունը իր վրա, նույնը ասորիների պարագայում մեր լեզուն, որ առ այսօր պահպանվել է, թե բանավոր, թե գրավոր, դա եկեղեցու շնորհիվ է, ու կարելի ասել, որ ասորի ժողովրդի գլուխը հիմա մեր կաթողիկոսն է համարվում, որի նստավայրը, որ Իրաքն է, ինչու Իրաք, որովհետև Իրաքում է պատմական ասորեստանի տարածքը և ամենամեծ համայնքը ասորիների։ Շատ ավանդույթներ, օրինակ հարսանեկան կամ այլ ավանդույթներ նման են հայ ժողովրդի ավանդույթներին, որովհետև 200 տարին քիչ չի և մի ժողովուրդ, որ ու պետություն չունի, պարզ է, որ շատ ավանդույթներ կնմանեցնի այն ժողովրդի ավանդույթներին, որի մեջ ապրում է տվյալ հայ ժողովրդի ավանդույթների հետ, շատ նման են ավանդույթները, այդպիսի մի առանձին արտարոց բան չկա, դա միայն նոր տարի, նոր տարվա տոնելու այդ ավանդույթներ, մի քանի ճաշատեսակներ, որոնք ասորական են, հայր օրինակ չգիտեն դրանց մասին, ասորիներ են պատրաստում, ուղարկավորությունը նույնն է, եկեղեցու տեսերը կան, որոնք որ նման են հայ եկեղեցու տեսերին, կան, որ մի քիչ բովանդակությունը այլ է, սակայն բուն արմատը, կարելի ասել, նույնն է, գաղափարը նույնն է, ուղղակի մատուցման ձևն է մի քիչ տարբերվում։ Մոլոկանները էթնիկ ռուսների կրոնական խումբ են, որոնք Հայաստանում հաստատվել են մոտ 150 տարի առաջ։ Շփման մեջ լակոնիկ և բավականին փակ մոլոկանները հիմնականում բնակվում են Լոռու մարզի Ֆիոլետովա և Լերմոնտովա գյուղերում։ Մոլոկանները զբաղվում են անասնապահությամբ և հողագործությամբ։ Մենք այստեղ ենք ծնվել։ Դերևս Եկատերինա II-րդ կայսրուհու ժամանակներից այստեղ հաստատվել են մոլոկանները։ Մենք հավատացյալ ենք, աշխատասեր, հիմնականում կաղամբ ենք աճեցնում։ Այս 25 տարիների ընթացքում շատ բան չի փոխվել։ Երիտասարդները հիմնականում Ռուսաստան են մեկնում, այլապես չեն կարողանա ապրել։ Մենք շատ աշխատասեր ժողովուրդ ենք, պատրաստ ենք օր ու գիշեր աշխատել, բայց մեր մշակածը չենք կարողանում վաճառել։ Շուկան փոքր է, լավ բերք ենք ստացել, բայց չգիտենք որտեղ վաճառել։ Ոչ գինն է բարձր, ոչ գնորդներն են շատ։ 25 տարի առաջ լավ էր, կուզենք այդ ժամանակները վերադառնային։ Մենք կարողանում ենք ազատ մեկնել Ռուսաստան, աշխատանք շատ կար, միայն թե մարդու մտքին տեղ լիներ, իսկ հիմա միայն ցանկությունը կա աշխատելու, աշխատանք չկա։
Մոնոէթնիկ Հայաստանի միանմանության մեջ առանձնացող եւ իրարից էլ տարբերվող էթնիկ փոքրամասնությունները միանշանակ են մեկ հարցում. Հայաստանի հզորացմանը զուգահեռ կզարգանան նաեւ իրենց համայնքները։ Ժաննա Պողոսյան, Գևոր Քարոյան, Սարգիս Խարազյան, Մարիա Հովսեփյան, Արմեն Մկրյան, Civilnet.